Արտս անցուդարձողին, վարդս անցուդարձողին, վարդերիս հետ ինչպես տամ դարդս անցուդարձողին։ Շիրազի կրտսեր որդին Վանանդը ասմունկեց իր ամենասիրելի հոր քարյակներից մեկը։ Ասում է տողերում հորս կյանքն է իր քաղցր ու դառը օրերով։ Վանան Շիրազը բանաստեղծի հարուստ գրական ժառանգության կրողն ու պահպանողն է, որ աշխատասենյակում գտել է Շիրազի ձեռագիր ստեղծագործություններով հին թղթապանակները, դրանք տասնամյակներով պահվել են չհրկիզվող պահարանում։ Այդ թղթապանակները պահպանվում էր հայրիկի գրասենյակում, դա ուրեմն այն ժամանակ պլումբ էին դրել, պետությունը, ես սկզբում ասի, որ գրողների միությունն էր բանանում, այդ Վարդգես Պետրոսյանի գլխավորությամբ, հետո այդ պլումբազը մնաց այդ սենյակը, այսինքն պատերազմ, անկախություն և այլն, այդ սկիզբը դա բան էր, չնայած այնտեղ գողություն եղավ բան, այսինքն գողի ինչ պետք է գողաներ, փոքր հուշանվերներ բաներ, այն մութ տարիներին ջարդեցին հայրիկի դուրը և տարան։ Շիրազի բազմաթիվ ձեռագրեր, ձեռագրերի մեծամասնություն հենց գտնվում է իր տանը, որտեղ հիմա քերիս է բնակվում, և այնտեղ մի սենյակ կա առանձնացված, որտեղ ամբողջ ձեռագրերն են գտնվում, այնտեղ շատ հաճախ եմ լինում, սիրում եմ ընթերցել, ծանոթանալ, իհարկե չվնասելու շատ զգուշությամբ։ Շիրազի թորնուհին ափսոսում է, որ այդպես էլ գրականագետ չի դարձել, բայց մասնակցում է պապի հազարավոր ձեռագրերի խմպագրմանը։ Անտիպ շատ գործեր կան, որոնք սրպագրելուց ու խմպագրելուց հետո անպայման կներկայացնեն ընթերցողներին։ Հաճախ է Գյումրի գալիս Շիրազի հուշատուն թանգարանում Մարին ունի իր սիրած անկյունը։ Ունեմ այն հատվածը, որտեղ Շիրազի անձնական իրերն են, այսինքն կահույքի իրերն են, այստեղ սեղանը կա, իր անգողինը կա, մահճակալը կա, պահարանը կա, ինչու է ավելի անձնական, որովհետև երբ որ փոքր եմ եղել, այս իրերը գտնվել են մեր տանը, մորական տատիկիս տանը, ու կարծես ինձ հետ մեծացել են, հիմա արդեն դրանք թանգարանային իրեր են։ Դու մենք խաղ էինք մեր լեռների պես բանաստեղծությունն է, որը Իսահակյանը տակը գրել է, արանքում գրել է պոեմ, ասել է, որ որևէ բանը կերած չլինի, սա բավական էր արդեն։ Անտիպեջեր ու հուշարձան մայրիկիս գրկերում բանաստեղծի 3000 անհայտ այն գործերի ընտրանին է, որոնց տպագրությունը խորհրդային տարիներին եղել է արգելված։ Ինչու են Անտիպ մնացել։ Անտիպ են մնացել, որովհետև կան քաղաքական խնդիրներ, խորհրդային գաղափարախոսությանը հակառակ բան էր, որ այն ժամանակներում գլավիտը թուք չէր տալու հասկանալիատերը, բայց ախր սրանց կողքին կան նաև այնպիսի բանաստեղծություններ, որոնք գլավիտային քննության ենթակայով չեն։ Սրանք ինչու չեն տպել, հետո աստիճանաբար հասկացա, թե ինչ է նշանակում գրական նախանձ։ Շիրազագետ Սամվել Մուրադյանը եղել է բանաստեղծի մտերիմ ընկերը։ Ձեռագրերն ուսումնասիրելիս պարզել է, որ Շիրազի հայտնի որոշ գործեր ու պոեմներ խորհրդային տարիներին տպագրվել են կրճատումներով, ինչպես օրինակ Դանթեական առասպելը։ Հիմա պատրաստվում է տպագրել հայտնի պոեմից դուրս մնացած հատվածների ժողովածուն։ Շատ քիչ ստեղծագործություններ կան Շիրազից հրատարակված խորհրդային ժամանակներում, որ ամբողջական են։ Անպայման դրանցից կրճատումներ արել են, կցարել են այստեղից այն անել, այնտեղից նայն անել, ստեղծագործությունը տպագրվել է, թվում է, թե ամբողջական է, բայց այդտեղից դուրս է մնացել հենց այն, ինչ որ Շիրազն ուզում էր ներկայացնել։ Անտիպեջեր գրքում քնարական ու խոհապիլի սոպայական բանաստեղծություններից ու քարյակներից բացի առաջին անգամ հրապարակվում են Շիրազի առակներն ու ակրոստիկոսները։ Հայ գրականությունում թակուն գաղտնագիր պարունակող բանաստեղծությունների ժանրը Հարություն Ալանդարյանից բացի մեծ տարածում է ստանում Եղիշե Չարենցի միջոցով։ Պատգամ բանաստեղծության մեջ 1934 թվականին 47% կազմող այդ բանաստեղծության մեջ առաջին բարերի երկրորդ տարերով ստեղծեց 20-րդ դարի և առհասարակ մեզ վերաբերող ամենակարևոր պատգամախոսություններից մեկը, ով հայ ժողովուրդ քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Եվ սա եղավ Չարենցին ոչնչացնելու գլխավոր պատճառը։ Հենց Չարենցյան ոգով ազդված Շիրազը շարունակում է իր չբարձրաձայնված մտքերը արտահայտել ակրոստիկոսներում, որոնց գաղտնագիր մտքերն ու պատկանները հասանելի դարձնելու համար Անտիպեջեր գրքում տպագրվել են շեղագրերով։ Շիրազի պատկերավոր խոսքն եմ ասում, ով որ Չարենցի անունը տար կամ Չարենց կարդար, կներ Չարենցի օրը։ Շիրազն էր այսպես ասում։ Իսկ ինքը 44 թվականին գիտակցաբար 40 թվականին գիտակցաբար Երկ Հայաստանի գրքում մի առանձին բաժին է ստեղծել, Աշխ Շիրազ,
այսինքն օգտագործել է աշուղական, տաղաչապական ձևեր, այդ ձևերով ստեղծելով իր բանաստեղծությունները։ Գյումրեցի բանաստեղծի պահպանված հարուստնամականին եւս Շիրազի որդին Վանանտն ու Սամվել Մուրադյանը պատրաստվում են տպագրության ժողովածուի տեսքով։ Դրանցում Շիրազի մտերիմների ու գյումրեցիների հետ ունեցած անկեղծ ու անմիջական զրույցներն են։ Հազարավոր նամակներ կան եւ Սպյուռքի տարբեր թերթերի խմբագիրների, գրողների, ուղակի պարզ մարդկանց եւ գյուղացիների եւ ուսուցիչների եւ հանրահայտ, ասենք, նամակներից մեկը, ասենք, Նոբելյան մրցանակի Ջոն Ստայնբեկի նամակը, որ մոտ են եղել հայրիկի հետ, այցելել է Հայաստան։ Այս տունը, որտեղ այդպես էլ չհասցրեց ապրել Շիրազը եւ այն վերածվեց հուշատուն թանգարանի, պահվում են բանաստեղծի անձնական իրերն ու բացառիկ ձեռագրերը, դրանց մի մասը թանգարանում թվայնացվում են։ Ալեքսան Սարգսյան, Վահագն Վարակյան, Հորիզոնտ։